Հարգելի իմ դիտորդ, եկեք անենք կանխատեսում եւ տեսնենք ձեր հարաբերություններում խանգարող կա, թե չկա։ Ձեր հարաբերություններում խանգարող կա, թե չկա։ Կա արդյոք ձեր հարաբերություններում խանգարող։ Երեք պենտակլին արդեն ասում է, որ այստեղ կա սուրբ երրորդություն, հնարավոր աշխատանքային ընկեր, ընկերուհի։ Ձեր հարաբերություններում խանգարող կա, թե չկա։ Կա միանշանակ, եւ այստեղ կին է խանգարողը։ Կին կարա լինի այստեղ աշխատանքային ընկեր կամ որտեղ կա գումարային հարցեր, ընդունենք ձեր հակառակ կողմի հետ կապված, եւ խանգարող կա, եւ հենց դուք էլ գիտեք, որ կա, ու այդ իսկ պատճառով դուք ընկնում եք հենց դեպրեսիայի, հուսահատության մեջ, ձեզ թվում է, թե ձեր հարաբերություններում ձեր ցանկությունները չեն կարող իրականանալ։ Եվ այսպես, բայց ամեն դեպքում հաջողությունը ձեր կողքն է, որովհետև ով ուզում էր խանգարել, ինքը, տեսեք, դուրս է գալիս, այսինքն իր ցանկություններն էլ, այն նպատակները, որ ինքը ուներ, իսկ իր նպատակները ֆինանսի հետ, հիմնականում ֆինանսի հետ էր կապված, ինքը գնում է, որովհետև իր հույսերն էլ չեն արդարացվել։ Եվ այստեղ նաև հետաքրքիր է, նույնիսկ եթե լինի աշխատանքային ընկերուհի, կոլեգա, աշխատանքից էլ է դուրս գալու։ Այսինքն այդ անձնավորությունը հեռանում է։ Ձեզ խանգարող անձնավորությունը ինքը դուրս է գալի, գնում է։ Գնում է ուրիշ տեղ աշխատելու, գնում է ուրիշ տեղ, կամ դուրս է գալի ձեր հարաբերություններից, քանի որ իր նպատակը եղել է գումարը, հենց պենտակլին դուրս եկավ, այսինքն նյութական նպատակներն է իր մոտ եղել, ոչ թե մաքուր լիարժեք զգացմունքը, ինքը դուրս է գալի։ Այդ հարաբերություններից գնում է դարձյալ իր ցանկությունների հետևից, որտեղ ավելի ապահով իրան կզգա, կամ ավելի հաճախ նվերներ ընդունեն կստանա, եւ ձեր հարաբերությունները թողում է հանգիստ։ Իսկ ձեր հարաբերությունների մեջ տեղի կունենա շարժ, դինամիկա։